Իշխանապահությունից հետո մի քանի հոգի ուղեկցում նախկինում այդպես էր, մի քանիսը, որ ուղեկցում էին, ապահովում էին ոստիկանության աշխատակիցները, վեհապարի անվտանգությունը։ Միանգամից առաջին որոշումներից մեկն այն էր, որ այլևս պիտի այդ ոստիկանները վեհապարի անվտանգությունը չապահովեն։ Հետո տեսնում ենք այսպիսի քայլեր, դուք ասում եք, հա, դա ամրացնում է մեզ, այո, մենք այդպիսի ճանապարհ ենք անցնում, բայց մենք տեսնում ենք անպատժելի մթնոլորտ։ Այն մարդիկ, ովքեր այդպիսի քայլեր գնացին, չտեսան որ պատժվեն այդ մարդիկ, չէ, այդպիսի բաներ էլ կան։ Հետևաբար տեսնում ենք Նոր Հայաստան, Նոր Հայրապետ, հա, շարժում, համակարգողը փոխանակ ինչ որ իմաստով, հա, մերժելի լինի, այս իշխանությունների կողմից նշանակվում է տնտեսական տնտեսագիտական համալսարանի ռեկտոր։ Ինչ հետևություն է ամեն ինչից։ Կարելի է երկու հետևություն անել, երկություն անել։ Ուզում եմ դառնալ ցույց տալ, որ ինքը բացարձակ անիշխանություն է, եւ իր համար մարդու կրոնական հայացքները ինքը կնահատում է պրոֆեսիոնալիզմը, այսինքն եթե նույնիսկ Եհովայի վկալիներ կամ ինչ մանա մարդ ընչող աթեիստ լիներ, կամ չգիտեմ հոգեգարստական լիներ, բայց ունենա պրոֆեսիոնալ որակները, որ ունի, դարձյալ կարող էին նշանակել, հա, ուրեմն կամ այս եզրակացությունը պետք է գա, որ իշխանություն այսօրվա բացարձակ անկրոնի կրոնական և դավական պատկանելությունը, առավել ևս հայ առաքելական եկեղեցու հետ կապվածությունը կամ նկատմամբ ունեցած վերաբերմունքը կարևոր չեն, սա մեկ եզրագացություն կարող ենք ունենալ, կամ էլ երկրորդ եզրագացությունը այն է, որ նաև շատ հաճախ հասարակության մեջ հիմա մենք երկրորդը չենք ուզում ընդունել, և ուսեև երկրորդն է ճշմարիտը, բայց չենք ուզում, որ երկրորդը լինի ճշմարիտը։ Մենք պարզապես, քանի որ անկրոն իշխանավորներ ունեցել ենք եւ անկրոն իշխանության օրոք հասակ ենք արել եւ հոգեոր ասպարեզ ենք մեր ծերունդը ունել, հա, մենք հասկանում ենք, որ այո, կարող է լինել իշխանություն այդպիսին։ Եվ եթե իշխանությունը իր արջև նպատակ է դրել կրոնը ընդհանրապես իշխանությունից սահմանազատել եւ օտարել, դա իր մոտեցումն է, մի դրան կարող են չհամաձայնվել, բայց կարող ենք հանդուրժել, ասելով, որ ժադա էլ պահ է, պատմական մի փուլ է այս իշխանության հետ եկող և այս իշխանության հետ գնացող, որովհետև ոչ մի իշխանություն հավերժ չի։ Ինչպես պատմությունը ցույց է տալիս, որ միակ հավիտենական իշխանությունը երկրի վրա եկեղեցական իշխանությունն է, որը կարողանում է վերաբերել բոլոր իշխանությունները և բոլոր իշխանությունների հետ էլ ապրել և բոլոր իշխանություններին էլ մնաց բարով ասել։ Ուրեմն ես դրա համար ոչ առաջինի կողմնակից եմ, ոչ էլ առավել ևս երկրորդի կողմնակից եմ, բայց ես կցանկանամ, որ մեր իշխանությունները հասկանան և այն հայտարարությունները, որ անում են, ես լինելով հայ առաքելական եկեղեցու հետևորդ և այլն, ուրեմն իրոք հայ առաքելական եկեղեցու հետևորդ լինելը ցույց տան գործնականում, բայց Աստված իրենց հետ, մենք կվերաբերենք նաև և ավելի կուժեղանանք, այդ որում ավելի կուժեղանանք նաև։ Նոր Հայաստան, Նոր Հայրապետ է շարժումը, որ սկսեց, մի հանդիպման տեսագրություն կա, որ դուք հրավիրում եք ձեզ մոտ և սկզբում փորձում եք լսել իրենց, դա մենք ցույց կտանք, հետո բավականին խիստ եք խոսում իրենց հետ, չգիտեմ, դա այդտեղից ինչ-որ հետևություն արեցին իրենք, ինչ-որ արդյունքի դուք հասակ, թե չէ, որտև այդպես մի տեսակ բաց մնաց, կարողացաք տեղ հասցնել, չէ, այն ինչ-որ ուզում էիք ասել, հասցնել։ Կարծում եմ, որ այո, հասա, որովհետև այսօր այդ Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժումը չկա, այդ Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժման այն ակտիվիստները, որոնց հետ ես կապ ունեի կամ հարաբերություն ունեի իմ հովական պարտականության բերումով, որովհետև իրենք վերջիվերջո գյումրեցիներ էին և կամ ծառայել էին ինչ-որ ձևով այս կողմերում, ուրեմն իրենց այսօրվա կեցվածքը, մոտեցումները, լռությունը խոսում է այն մասին, որ իրենք կարծում են և ցանկանում եմ, այդ որ կարծիքս ճիշտ լինի, կարծում եմ, որ իրենք ճիշտ հետևություններ արել։ Ի վերջո այդ ամեն ինչը համահունչ չէր մեր հանրությանը, մեր ժողովրդին, թերևս դրանով էր պայմանավորված, նայեմ, որ մարեց այս ամեն ինչը։ Եհա, բարեբախտաբար հասարակության ճշող մեծամասնությունը, եթե ոչ ուղագի գոնե ենթա գիտակցական հասկացողություն ունի, թե ինչ է եկեղեցին։
Եվ ինքը գիտի, որ որտեղ պիտի մասնակցի, որտեղ չպիտի մասնակցի։ Ինձ որ ի սկզբանե ձախողված շարժում էր, եւ պիտի ձախողվեր։ Իսկ ինչ է կարծում, սա որ սենց զուգահեռ գնում էր հեղափոխության, այստեղ նորից կրկնեմ, հա արծս, ինչ որ խորքային բան կար, թե ուղակի պատեհապաշներ փորձում էին սրանից օգտվել, ինչու եմ ես հարցը տալիս, սրբազան, որտեվ շատերն ասում են, գոնե իմ հյուրերի մեծ մասը այսպես են գնահատում, ասում են, մենք տեսնում ենք, որ շատ կոնկրետ հերոսների նկատմամբ կա, բանակի նկատմամբ կա հարցակում, եկեղեցու և ընտանիքի, այսինքն այն ինչը, որ մեր ազգի երկրի համար հիմքերի հիմքն է, դուք այդպիսի բան տեսնում եք, թե ոչ։ Այսինքն ծրագիր կա այստեղ, թե պատահապաշները փորձում են օգտվել այս վիճակից։ Չեմ կարծում, որ ծրագիր կա։ Պարզապես իշխանության եկած երիտասարդ խանդավառների զգալի մասը ինքը մտածում է, որ ինքը ավելի մեծ հերոսական արարք է գործել, քան նրանք, քան մյուսները, քան եկեղեցին, եւ իրենց գործած սխրանքը շատ ավելի ծանրակշիր եւ շատ ավելի մեծ է, քան մյուսներինը։ Երևի թե իրենք նժարների վրա են դնում և իրենց նժարը իրենց խապում է, այսինքն որ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը իրենց համար ավելի ծանր է կշռում, քան ասենք Ղարաբաղյան հաղթանակը, կամ ապրիլյան պատերազմում, վերջիվերջո հաղթանակը, այո, այդ կրանց, կամ հայ-արաքելական եկեղեցին իր պատմությամբ և ժառանգությամբ ավելի թեթև է կշռում, քան այդ իրենց հաղթանակը, ես կարծում եմ, որ այդ էյֆորիան դեռ չի անցել, և դեռ մնում է, շարունակում է մնալ, և իրենք դեռ շարունակում են գերագնահատել իրենց կադարածը, որ իրենց կադարածը արժեքավոր է, ամեն դեպքում գերագնահատել, ինչպես նաև գերագնահատեցին, տեսեք, նույն սխալը գործեցին իրենց հերոսական սխրակները, գերագնահատեցին Ղարաբաղյան շատ հերոսներ, չէ՞, Ղարաբաղյան պատերազմի շատ հերոսներ, անունները չտա, գիտեք, չէ՞, ովքեր գերագնահատեցին, իրենց սխրանքը ավելի ծանր կարծեցին, քան իրականում էր, և ձախողվեցին, և այսօր հագահերոսի կարգավիճակում են, ուրեմն նույնը կարող է սպառնալ նաև այսօրվա հերոսներին, եթե իրենք գերագնահատեն իրենց դերը և իրենց արածը մեր ժողովրդի պատմության մեջ։ Դրա համար Ղարաբաղյան հերոսները պետք է մնան Ղարաբաղյան հերոսներ, եթե նույնիսկ դրանից հետո գայթակղությունների զանազան բաների միջով անցնելով սխալներ են թույլ տվել ճակատագրական, շատ վատ սխալներ են թույլ տվել, բայց պետք է մնան Ղարաբաղյան պատերազմի հերոսներ, մնացած մարդիկ, ովքեր որ վաստակ ունեն տարբեր ասպարեզներում, պետք է գնահատվի իրենց վաստակը, և եկեղեցին էլ իր ներդրումով բոլոր դարաշրջաններում, բոլոր ժամանակահատվածներում, բոլոր իշխանությունների օրոք, Հայաստանում և Հայաստանից դուրս, պետք է գնահատվի։ Ես այսօր իմ ֆեյսբուքյան էջում դրել էի, օրինակ, լուսահանության տեսարանը Երուսաղեմի, որ եղավ 2 օր առաջ։ Երուսաղեմի միաբանությունը, սքեմավոր միաբանությունը, դա հերոսների մի համախումբ է, որոնք սահման են պահում այնտեղ Երուսաղեմ, սահման են պահում, և արդեն 1000 տարուց ավել, 7-րդ դարից սկսած, սահման են պահում, և չեն զիջում ոչ մի բան, կայսրություններին չեն զիջել, և այսօր էլ կայսրություններին չեն զիջում, Ամերիկան և Ռուսաստանը չունեն այն Երուսաղեմում, ինչ որ հայերը ունեն, ամբողջ աշխարհը գալիս է, զարմանում է, թե այս հայերը որտեղից, այս ինչ ազգ են, որ Երուսաղեմում ոտք են գցել բյուզանդական կայսրության և հռոմեական կայսրության հետ, և նրանց հավասար իրավունքներ ունեն։ Եվ ուրեմն, որևիցե կերպ մեր հաջորդական իշխանությունները, որևիցե մի կերպ այս սխրանքը, որ այդ տղաները, Երուսաղեմի տղաները, Երուսաղեմի միաբան տղաները գործում են ամեն տարի, ամեն օր, ամեն ժամ, որևիցե կերպով գնահատել է, կամ ի վիճակի է գնահատել։ Եսեք ես չեմ խոսում Էջմիածնի միաբանության մասին, որ լծված է Հայաստանը շինելու և Հայաստանը կառուցելու, Հայաստանը ուրեմն պայծառացնելու գործին, բնականաբար, որովհետև Էջմիածինը գտնվում է Հայաստանի սրտի վրա, ես խոսում եմ այն տղաների մասին, որոնք հերոսական գործ են կատարում դրսում, Սփյուռքում հերոսական գործ են կատարում, որովհետև նրանց արածը ավելի նվազ է, քան ասենք այստեղ
Եվ հետո այս երիտասարդների մասին դեռ պիտի ինչ-որ մի բան վաստակեն, որ խոսեն իրենց մասին, կարծեմ այս երկու տարում այդպես ոմանք չի, որ պիտի իրեն, այսինքն որ դե հիմա հրճակ են, չգիտեմ, մեկը հերոս է, մեկ ինչ է։ Չէ, իրենք որոշել են, որ վաստակել են, հեղափոխություն են իրականացրել, լավ են արել, ապրեն, կեցեն, դեռ ժամանակը ցույց տա, ժողովրդի քվեն են ստացել, լավ են արել, կեցեն, հա, այդպես ցույց տա, դրա համար ես ասում եմ, ասում որ իրենք պետք է զգուշ լինեն, որպեսզի հետո չվերածվեն հակահերոսների, բայց հարցը այն է, որ այդ կարկախոսին, հաշտության, համերաշխության սիրո չի բռնում այսօրվա ուրիշ կարկախոսներ։ Այո, պետք է մորանալ արդեն, ով ինչ արել, ով լռել է, ով խոսել է, ով պետք է մորանալ։ Մենք մի ազգ ենք, մի ժողովուրդ ենք, փոքրիկ երկիր ենք, այսօր էլ կորոնավիրուսի համաճարակի ճիրաններում ենք, դեռ պիտի որոշենք ով է սև, ով սպիտակ։ Դե եթե մեկ օր առաջվա ելույթը լսենք, կարծես թե դա շարունակվում է դեռ, ոչ միայն դապտի լսենք, չգիտեմ, ինչ-որ Սամասուդի մասին են խոսում, նորից ինչ-որ վենդետաների մասին են խոսում, այսինքն այս բառամթերքը դեռ շարունակվում է տարածվել։ Մենք չենք հրաժարվում, այսպես ասեմ, չենք հրաժարվում այդ ամեն ինչից։ Մեր վարչապետի լեզվամտածությունն է, ինչ կարող ենք անել։ Կարող եք անել։ Պիտի սպասենք, պիտի մարտենք, որպեսի, ինչպես ասացի, վեր կանգնի իր անձնական մոտեցումներից և պետական մոտեցումներ ցուցաբերի։ Մյուս կողմից ամենակարևոր բանը կարող եք ասել սրբազան, ասեք Աստված օգնական։ Աստված օգնական և Աստված պահապան։ Սրբազան, տեսեք, այս փուլում բավականին մեծ միասնականություն դրսևորվեց Վեհապարի կաթողիկոսի եկեղեցու շուրջ, հա, տարբեր թեմերից հայտարարություններ եղան, ի պաշտպանություն, ի զորակցություն, բայց մի քիչ տարօրինակ էր առնվազն Արամ առաջին կաթողիկոսի հայտարարությունը, և մարդիկ շատերը տպավորություն ստացան, որ պահից փորձում է օգտվել Արամ առաջինը և իր խոսքում զորակցություն, աջակցություն, ժողովրդի կողքը, այսպես-այսպես, այսօրվա իշխանություններին և դրանից էլ օգտվելով, կային այդպիսի հրապարակումներ հենց իշխանության ներկայացուցիչները, այ տեսեք, մեր կաթողիկոսը հենց Արամ առաջինն է, այ տեսեք, ինքը իրեն պահում է, չգիտեմ, այս ընթացքում չփորձեց արդյոք այս իրավիճակից օգտվել Արամ առաջինը և ճիշտ դրսևորում ու պահված էր Արամ առաջին կաթողիկոսի կողմից։ Մի քիչ բան կա, թյուրընտրնում կա և շփոթ կա։ Արամ Վեհապարը անկախաբար, անկախ այստեղ տեղ ունեցող իրադարձություններից, անկախաբար իր հոգևորականության կոչ էր ուղղել, որը ոչ մեկ առաջություն չուներ Հայաստանում տեղի ունեցող դեպքերի։ Սրբազան, ինչու հենց այս փուլում… Հայաստանում տեղի ունեցող դեպքերի հետ ոչ մի առաջություն չուներ։ Սրբազան, ինչու հենց այս օրերին, այս փուլում… Հենց նույն օրերին… Այո, բայց քանի որ նույն օրերին ամնգավ, մարդիկ շտաբեցին կապել, որ ահավասիկ տեսեք Արամ Վեհապարը այսպիսի կոչ է անում, այսինքն դա պարզ, ուրեմն, մտահայեցողություն էր և սպեկուլյացիա էր, ինչպես ասում են։ Արամ Վեհապարը բացարձակապես Հայաստանին ուղված կոչ չի ուղղել, ոչ էլ Հայաստանի հոգևորականությանը, ինքը նույնիսկ չեմ էլ կարծում, որ ինքը տեսնում է այդ իրավասությունը Հայաստանի հոգևորականությանը կոչ ուղղել։ Բնավ, ինքը կոչ էր ուղղել իր ենթագայության տակ, իր իրավասության տակ եղող եկեղեցականությանը, որը զուգադիպեց այդ օրերին և ոմանք որոշեցին կապել, հետո տեսակ, որ Վեհապարի կողմից չգիտեմ, որ հայտարարություններ, որ հայտարարություն տարածեց, որ Վեհապարի այդ արտահայտությունը բնավ կապչունի հայաստանյան իրադարձությունների հետ։ Այնպես որ Արամ Վեհապարի օգտվելու, չօգտվելու խնդիր չկա։ Արամ Վեհապարի իր քիլիգյո հայրապետի բարձրության վրա է, ինքը գիտի, երբ եղբայրաբար խառնվել, այն էլ խառնվել միայն Գարեգին Վեհապարի հետ եղբայրական զրույցի տեսքով, որը ոչ ոք չի իմանա, և ոչ մեկն էլ պետք է չունի իմանալ, և գիտի, երբ չխառնվել։ Շատ լավ, այնպես որ Արամ Վեհապարը երկար տարիների 25 տարվա հայրապետ է, Արամ Վեհապարը 25 տարվա հայրապետ է, և բավական, ոչ թե բավական, ուղղակի
անթակույց իմաստություն ունի իմանալու, թե ինչ ասի եւ երբ ասի։ Դե հույս ունենանք, որ ապագայում այսպիսի համընկնումներ չլինի եւ ինչպես ասում են, տարընթերցման տեղիք չտա եւ չտեսնենք այնտեղ որոշակի դիտավորություն, որ օգտվում է Արամ առաջին կաթողիկոս այս ամենի, փորձում է մեկ անգամ եւս ինչ որ ավելի բան հարաբերություններ հստակ դնել, հա, ունենալ այսօրվա իշխանությունների հետ։ Եվ մի տեսակ նաեւ տարօրինակ եւ զարմանալի է, որ այսպիսի կոչերով դիմում է բոլորը, հա, եւ մտավորականներ եւ քաղաքական գործիչներ եւ վարչապետեր եւ Արցախի նախագահներ շատ-շատերը խոսեցին եւ անշուշտ շատ սպասելի էր, որ պիտի կաթողիկոսը վեհապարներ խոսի, որտեւ թերևս ամենագեր արժեքը դա հումանիզմն է, հա, մարդասիրությունն է եւ դրանից էր բխում ընդհանրապես վեհապարը եւ կաթողիկոսի խոսքը եւ մնացած կալանավորների անշուշտ առաջին հերթին Արցախի նախագահ, եկեք նկատի ունենանք, որ մենք այդպիսի կարգավիճակ ունեցող երկրորդ անձը ունենք, որ եւ Արցախի նախագահ եւ Հայաստանի նախագահ եղել է, երկրորդ նախագահ Հայաստանի Հանրապետության։ Ինչու է ձեր համար հասկանալի է, կարող եք նաեւ չպատասխանել, Արամ առաջին ինչու է լռում։ Չտեսեք էլի նույն բանը սխալը թույլ եք տալիս դուք, այսինքն դուք եք ուզում որոշել, թե ով երբ պիտի լռի կամ ով երբ պիտի խոսի։ Հռետորիկ հարց եմ ուղում, այս պարագան ձեզ եմ ուղում։ Դարձյալ այդ հռետորական, դարձյալ այդ հռետորական հարցին պատասխան եմ տալի։ Արամ Վեհապարը Անժելա Թովմասյանի ցանկությամբ չէ, որ պիտի խոսի, ոչ էլ Միկայել արքեպիսկոպոսի ցանկությամբ, որ պետք է խոսի, հասկանու՞մ եք։ Արամ Վեհապարը կխոսի այն ժամանակ, երբ ինքը կանենա, բայց ես ասացի, Արամ Վեհապարը ունի այնքան իմաստություն, Արամ Վեհապարը ունի այնքան իմաստություն, որ գիտի նաև լռել այն ժամանակ, երբ որ անհրաժեշտ է լռել, եթե լռում է, ուրեմն ճիշտ է։ Չէ, բայց ես կարող եմ ասել, հայաստանյան եւ հայաստանյան եւ Ղարաբաղյան, հայաստանյան եւ Ղարաբաղյան ներքին կյանքին Արամ Վեհապարը խառնվում է այնքանով, որքանով կարող է խառնվել որևիցե մի օտար։ Միայն ներքին կյանք չէ, մենք ունենք, հա, Հայաստան աշխարհ, Արցախ աշխարհ եւ Սփյուռք աշխարհ։ Ինչի մասին է խոսքը, Սրբազան։ Մենք միշտ հաջորդակրվում ենք, չէ՞, եւ եթե կա շատ կարևոր հարցեր, ասում ենք, մեզ էս երամիածության մեջ է մեր ուժը։ Ներողություն։ Հիմա դուք երկգլխության մեջ եք տեսնում հայ եկեղեցին։ Մենք հայ եկեղեցվում մենք գլուխ ունենք, դա Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը։ Շատ լավ, սահմանափակենք Սրբազան, եւ տեսեք, մենք ասացիք շատ ճիշտ նկատեցիք, որ շատ ծանր դժվար օր է ունեցել, հա, եկեղեցին, սովետական միությունը, տեսեք ԽՍՀՄ-ի տարիները, տեսել ճնշումները, տեսել 37-ի ամեն ինչ տեսել է հայ առաքելական եկեղեցին իր պատմության մեջ։ Որ ժամանակաշրջանի հետ կհամեմատեիք այս օրերը։ Ես արդեն համեմատել եմ 100 տարի առաջ 1920-1921։ Այդպես։ Այն ժամանակ էլ նոր հեղափոխականները եկել էին, չէ՞, եւ նաեւ վերևի կրեմլի բոլշևիկների նախանդախնդրությունը գերազանցելով իրենց առաջին հարձակման թիրախը ընդրեցին հայ եկեղեցին, որի շնորհիվ Հայաստանի Հանրապետությունն էր, որի տարածքում էլ խորհրդային Հայաստանը ստեղծվեց։ Զուգահեռ շատ իրապես մոտ զուգահեռ է, բայց ասված մի արաստի, որ հետևանքները լինեն նույնական։ Այն ժամանակ էլ երիտասարդ հեղափոխականները Վեհապարին անուն ազգանունով էին դիմում, չէ՞, ընկեր Էսինչյան, քաղաքացի Էսինչյան էին ասում։ Ուրեմն ասված մի արաստ է, բայց հետևանքներն էլ լինեն նույնական, այսինքն որ և ժողովուրդը, և եկեղեցին, և երկիրը աբրի այն ցնցումները, ինչ որ աբրեցի մինչև 20-20-ական թվականները եւ 37 թվականին, տեսանք թե ինչ տեղի ունեցավ։ Ամբողջ ինտելիգենցիան, հայկական ինտելիգենցիան սրի քաշվեց, գնդակահարվեց եւ ամբողջ եկեղեցին կացնահարվեց։ Ասված մի արաստ է նման բան լինի, բայց այդ խանդավառության մոտեցումը, հագահեղափոխականներ քնդրելու ձգտումը, նախկիններին պատժելու ձգտումը նմանվում է, բայց ասված մի արաստ է, որ այսինքն բոլշևիզմի հոտ եք ես ամեն ինչից։ Հիմա որևիցե մեկը հետո թող չասի, որ այս Սրբազանը ես ինչ ապոկալիպտիկ բաներ է ասում, այս ինչ բաներ է, բայց իրոք երիտասարդական հեղափոխական խանդավառությունը շատ նման է 1920-21 թվականների հեղափոխական խանդավառությանը։ Ուղղակի այն ժամանակ այլ պայմաններ էին,
Եվ մարդիկ կարողանում էին այլ ձևերով հաշվի հարդար տեսնել հեղափոխականների նկատմամբ, այսօր մի քիչ պայմանները այլ են և թույլատու չեն նույն ձևով հաշվի հարդար տեսնելու հեղափոխականների նկատմամբ. Այսինքն չի սկզբանը, ասենք որ չի հաջողելու իրենց, հույս չունենան. Անշուշտ չի հաջողվել, ինչպես նրանց չհաջողվեց. Նրանց թվաց թե հաջողվեց, չէ, 37 թվականին գնդակը հարեցի մի հսկայական մասը, թվաց թե հաջողվեց, այդ հաջողվեց արդյոք, ոչ. Շատ լավ, եւ ավարտում ենք, չի հաջողվելու, բայց մենք չենք ասում, հիմա տեսեք, եթե ես ասեմ սրանց հետ չհաջողվելու, մարդիկ կարան մեկնաբանեն, ահա տես եկեղեցին չի ուզում, որ ես մարդիկ պետության կայացման մեջ հաջողվեն, խոսքը դրա մասին չի, չեն հաջողվելու, թող Աստված տա հաջողվեն պետականաշինության մեջ, տնտեսությունը զարգացնելու մեջ, մնացած բոլոր բոլկերտության մեջ, առողջապահության մեջ, բոլոր բաների մեջ թող հաջողվեն. Մենք խոսում ենք հակահեղափոխականներ քնդրելու, եկեղեցվո մեջ հակահեղափոխականներ քնդրելու և եկեղեցվո դեմ արշավ կազմակերպելու մեջ հաջողություն գտնելու անհնարինության մասին ենք խոսում. Ուրեմն դրա մեջ չեն հաջողվել։ Եվ ուզում եմ ավարտել նրանով, ինչ որ սկսեցի, վերջին հարցս, որ ես վստահ եմ, այս հարցը նորից ու նորից տալու են, իսկ որտեղ էիք, իսկ որտեղ էր եկեղեցին, իսկ որտեղ էր հոգևորականը կարճ, եթե ամբողջ պատասխան տաք իրենց։ Ես շատ լավ գիտեմ, թե որտեղ եմ եղել այս 32 տարիների ընթացքում, որ հոգևորական եմ եղել։ Ես շատ լավ գիտեմ, ես հոգևորական եմ դարձել կոմունիստների օրոք, հա, և անցել եմ այս ամբողջ ճանապարհը։ Եվ Փառք Աստծո, իմ կենսագրության որևէ հատվածի համար ամաչելու ոչ մի պատճառ չունեմ։ Միշտ եղել եմ ես ճշմարտության կողքին և ժողովրդի մեջ և ժողովրդի համար։ Տեսեք, չեմ ասում ժողովրդի կողքին, ասում եմ ճշմարտության կողքին, ժողովրդի մեջ և ժողովրդի համար, որ նշանակում է նաև այս հայրենիքի համար, այս պետության համար, Հայաստանի Հանրապետության զորացման համար։ Ես իմ 57 տարիներից 53-ը ապրել եմ այս երկրում, 4 տարի եմ ընդամենը բացակայել, երբ որ 2 տարի ծառայել եմ սովետական բանակում, անցել եմ սովետական բանակի փորձությունը, ողջ եմ մնացել բարեբախտաբար, եւ 2 տարի եմ ուսման եմ եղել Իտալիայում, մնացած 53 տարիները ես ծառայել եմ մեր երկրին, Հայաստանի Հանրապետությանը, եւ դա Աստված իշխանել, որ Աստված կյանք տա, շարունակել եմ ծառայել այս պետությանը, այս երկրին, հայ եկեղեցու միջոցով և հայ եկեղեցու ճանապարհով։ Հիմա ոմանք կգնահատեն, գնահատելու կարողությունը կունենան, ոմանք գնահատելու կարողությունը չեն ունենա, Աստված իրենց հետ, ես որևիցե մեկից գովասանք ստանալու համար չէ, որ այդ ծառայությունը մատուցում եմ, ես ծառայությունը մատուցում եմ, որովհետև ես հայ հոգևորական եմ, և կարծում եմ, որ այդպես շատ ավելին և առավել անում են իմ միս հոգևոր եղբայրները։ Ես չեմ ասում, որ ես լավագույնն եմ, ես վատագույնն եմ, ինչպես Գրիգոր Նարեկացին ասում է, հետինս իկրոնավորած և տրուպս իբանավորած։ Շնորհակալություն, Սրբազան, Աստված օգնական, Աստված պահաբան ձեզ և մեր հայրենիքի։ Շնորհակալություն։